Պարոն Գալստյան, շնորհակալություն ձեր ներկայացման համար ու ավելի շատ-շատ ուրախ եմ, որ դուք նաև հանրային քաղաքականություն եք ուսումնասիրել, որովհետև մասնագիտական այդ քարանձավերում փակվելու հակումներ ցավոք սրտի հանրային ծառայողների մոտ մեկ-մեկ լինում է։ Հարցս վերաբերվում է արտաքին պարտքի հետ կապված ռիսկերի գնահատմանը։ Կուզեի դրա մասին մանրամասնեք ազգային ժողովում կան այդպիսի ռիսկեր, թե չէ, ինչ քաղաքականություն կա այդ ուղղությամբ կապված, այսքանը։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում պարտքի կառավարման հետ կապված պատասխանատու մարմինը կառավարությունն է, իդեմս ֆինանսների նախարարության և պարտքի կառավարման գրասենյակի։ Իմ տեսանկյունից զուտ նշեմ, որ այն ինչ որ ունեինք անցած տարի, այսինքն մենք տարիներ շարունակ կուտակել էինք պարտք, ու պարտքն հարաբերակցությունը մեր մոտ եկել հասել էր 60%-ի, մենք անցած տարվա ընթացքում բավականին դրական դինամիկա ունեցանք, ուտեղ մեր կառավարության գործընկերների հետ դիալոգի ընթացքում մեր կողմից հնչեցված միտքը էներ, որ ոչ թե պետքա պարտքը կտրել, այսինքն եթե օրինակ դու ունես կապիտալ ներդրումների կարիք, վերցրեք ու արեք այդ կապիտալ ներդրումները, որովհետև դա հավելյալ հնայ է ստեղծում ու իրականում հայտարարի աճի հաշվին պիտի պարտքը նվազի, այլ ոչ թե համարիչը կտրելու ճանապարով։ Հիմա իհարկե մի քիչ դժվար է ասել, որովհետև արտարոց ժամանակներում ենք ապրում, ես կարծում եմ, որ այն թեզը, որ անել ամեն ինչ, ինչ հնարավոր է, որպեսզի մարդկանց կյանք փրկել կամ տնտեսական իրավիճակը մեղմել, այդ վերաբերում է նաև այն եզրույթին, որ պետք է հավելյալ պարտք վերցնել։ Կառավարության գործընկերները կարծում եմ այդ թեմայի շուրջ իրենք գիտեն ոնց են այդ ստրատեգիան իրականացնելու, բայց եթե անհրաժեշտություն կա օրինակ ներքին կամ արտաքին պարտքի ծավալները ավելացնել, որպեսզի ինչ-որ առումով մեղմենք այսօրվա իրավիճակը, կարծում եմ, որ այդտեղ խնդիր չկա։ Արձագանք, պարոն Ավետիսյան։ Շնորհակալություն հարցին անդրադառնալու համար, ամեն դեպքում հասկանում եմ, որ կառավարությունն այդ քաղաքականության իրականացնողը, բայց ձեր ռեկոմենդացիան է, որ եթե անհրաժեշտություն լինի պարտքը շեմի վերաբերյալ վերափոխում անելու, ապա դա նորմալ է, եթե կապիտալ ծախսերի տեսքով է դեր ունենա։ Եթե կապիտալ ծախսերի տեսքով է, միանշանակ, բայց հիմա հենց էքստրաորդինար իրավիճակում ենք, որ շատ երկրներ պարտք են կուտակում, օրինակ, չգիտեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգները հավելյալ պարտքակուտակում անում է ընթացիկ ծախսեր, հա՞։ Ես չգիտեմ, մենք կհասնենք այն իրավիճակին, որ պարտք կանենք ու կվերադառնանք ընթացիկ ծախսերի հարցին, հուսամ ոչ, բայց եթե ժամանակի թելադրանքը ենեղա, որ դրա անհրաժեշտությունը լինի, դրա շուրջ էլ է պետք մտածել։